Ողջ օրինք 24-ի եթերում մետագիսն եմ ես Նարեկ Գալստյան ու այսպայն ես հյուրընկալել եմ Հայացք վերլուծական կենտրոնի խորհրդի նախագահ վերլուծաբան Կարեն Բեկարյանին։ Պարոն Բեկարյան, բարև ձեզ ու շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ։ Առաջին անգամ եք մեր տաղավարում, հույս ունեմ, որ այս ընթացքը այսպես շարունակական կլինի։ Պարոն Բեկարյան, երեք Ռուսաստանի Դաշնության արտաքին գործոստ նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարեց, որ ինքը տեսել է դեպի, իշխարով Ղարաբաղ հայերի հնարավոր վերադարձի մասին ադրբեջանական կոնցեպտը, բայց հարց տվեց. արդյոք Փաշինյանը ունի նմանատիպ կոնցեպտ, ես դրա մասին տեղյակ չեմ։ Իհարկե, ինֆորմացիոն առիթը ասելու հարցադրումն էր ուղված լրագրողի կողմից, բայց այնուհանդերձ ինձ մոտ թերահավատություն առաջացավ, ինչ է նշանակում ինքը տեսել է Ադրբեջանի, որտեղ դա հանրային այսպես որևիցե ձևով գոյություն չունի։ Այսինքն, օրինակ դուք մարդ, որ զբաղվում է Արցախյան հիմնախնդրով, ինչ որ ձև հնարավոր համարում եք, որ Ադրբեջանի ինքնակամ նմանատիպ այսպես կոնցեպտ առաջարկի հնարավոր վերադարձի։ Նարեկ ջան, երևի տարանջատենք, որովհետև այս բլոկի մեջ միանգամից մի քանի հարց է առաջանում, ուրեմն առաջինը սկսեմ ձեր ասած Ադրբեջանի կոնցեպտ ասածը կամ ինչ կարող էր տեսնել Մարիա Զախարովան, մի քիչ անգամ ծիծաղելի է, հա։ Ուրեմն Ադրբեջանը իր բարձրագույն ղեկավարության մակարդակով մի քանի անգամ արել է հայտարարություններ, որ պատրաստ է ընդունել ուրեմն Արցախի մեր ազգակիցներին իր պայմանների ներքո, այսինքն Ադրբեջանի քաղաքացիություն վերցնելով, առանց որևէ նկարտումների, առանց որևէ տարբերության, Ադրբեջանի սահմանադրության ներքո տեղավորվելով, ապրելով այնտեղ։ Այսինքն առանց զրո ամտանգ, այո, լրացուցիչ, առանց որևէ էլեմենտի, առանց որևէ գործոնի, անգամ, ուրեմն այդ հայտարարությունները ժամանակին կհիշեք, ընդհանրապես անցած տարվա նույն սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին, հա, ասել էին այն վիճակի, որ մենք ի դեպ չենք էլ ակնկալել, որ իրենք պետք է դուրս գան։ Մոտավորապես էսպես, հա։ Այսինքն այսի տարաբնույթ իմիտացիոն աշխարհի աչքերին թող փչող հայտարարություններ եղել են, եւ այդ հայտարարությունները հայտարարության մակարդակից իբրև անցում են կատարել նաեւ գործնական մակարդակի ինչ որ պահի, որ իբրև ստեղծվում են էլեկտրոնային հարթակներ, որտեղ հնարավոր է գրանցվել եւ գրանցվելու հիման վրա այդ հետ դարձի հնարավորությունը ունենալ, դա հիմա։ Բայց այստեղ հարցը լրի ուրիշ տեղ է, իրականում ուրեմն Զախարովայի այդ հայտարարությունը, ես չգիտեմ ինչպեսի մեղ բառ օգտագործեմ, բայց դիրքորոշման կամ մոտեցման հետ կապված ցինիզմի բավականին էլեմենտ ունի իր մեջ, հա, որովհետև տեսեք, մենք հայտնվեցինք իրավիճակում 20 թվականի նոյեմբերի 9-10-ի տխրահարճակ Եռակոմ հայտարարությունից հետո, որ շատ յուրահատուկ գործընթաց գնաց, որ կողմերից յուրաքանչյուրով այդ տակ իր ճորագությունը դրել, հա, մի կողմից սկսեց մեկնաբանել այնպես, ինչպես կցանկանար իր շահերից ելնելով եւ այլը, բայց տեղի ունեցավ եւս մեկ լրացուցիչ շատ անհասկանալի կամ ոչ ընկալելի գործընթաց, որի հիմքում նաև նստեց այս հետագա 4 տարիների խնդիրների բավականին մեծ թիվ, առավել ևս 22-ից, հա, ասենց։ Ուրեմն հարցը կանում էր հետեւյալում։ Ուրեմն նախ Հայաստանի Հանրապետությունը ի դեմս իր վարչապետի պաշտոն զբաղեցնողի սկսեց անել հայտարարություններ, որ օրինակ, այդ նույն նոյեմբերի 9-10-ի հայտարարության մեջ SSSS կետերը մեր հետ ոչ մի առնչություն չունեն։ Մենք առնչություն ունենք միայն S կետերի հետ, մնացածի հետ մենք առնչություն չունենք։ Այսինքն այստեղ կար տրամաբանության շատ հստակ բեկում, ընդհանրապես որևէ փաստաթղթի, որի տակ կա դրված ստորագրությունը։ Հարտակում եք, որ Հայաստան ասեց առաջին խախտել նոյեմբերի 9-ը։ Անգամ առաջի երկրորդ չեմ ուզում դնել, այն որ ամենամեծ խախտող եղել է Ադրբեջանը, ի սկզբանե կբերեմ հեսա օրինակ, այդտեղ երկրորդ կարծիք չկա։ Բայց մոտեցումը, որ ես կարող եմ կոնտեքստից դուրս գալ ընդհանուր փաստաթղթի, որի տակ դրել եմ ստորագրություն, հա, եւ օրինակ ասել ես կետի պատասխանատուն, ես եմ ես կետի պատասխանատուն, ես չեմ, սա կործանարար մոտեցում է, որովհետեւ այդ կետերը ա իրար հետ փոխկապակցված են, իրանք ընդհանուր ստեղծում են մի ամբողջական տրամաբանություն, որի շուրջ պայմանավորվել եք, հա, եւ հետեւաբար այդ տարանջատումը, սրա պատասխանատուն ես եմ, սրանը նայա, նրանը նայա, նա բերելու է, իր հետ բերում է շահարկումների այն հնարավոր որ դաշտ է, ինչի հետ մենք առնչվել ենք, առնչվում ենք վերջի տարիների ընթացքում, հա։ Հիմա ռուսական կողմը իր հերթին շատ հետաքրքիր ձեռագիր որդեգրեց, այսինքն ինքը իր ուղղակի եւ անմիջական պատասխանատվությունից որպես այդ գործընթացի միջնորդ, եթե կուզեք երաշխավոր, ես ավելի հակված եմ երաշխավոր բառը օգտագործելու, շատ պարզ պատճառով, հա, տեսեք
44 օրյա պատերազմից հետո, երբ Արցախի մեր հայրենակիցների առավելապես ծերեր, կանայք, երեխաներ, երբ որ նրանք հետ վերադառնում էին Արցախ, եկեք իրականում մի անգամ ճշմարտության աչքերին պարզ նայենք, հա, նրանց համար երաշխիքը եւ նրանց բանակին իհարկե եւ նրանց համար այդ վերադարձի հնարավորություն դիտարկելն ու իրականացնելը անմիջականորեն կապված է ռուսական կողմի հետ, այսինքն եւ ասել որտեղ ռուսական կողմը ուղակի այսպես пассив միջնորդ էր, որ ճորագրությունը դրել էր որպես միջնորդ, իհարկե այդպես չի, ավելին, այստեղ կա նաև հարցի ֆորմալ էլեմենտը, հա, եւ կյանքի կոչված ֆորմալը։ Եթե դու իրականացում ես խաղաղապահ առաքելություն, այդ խաղաղապահ առաքելությունը առաջին այդ մարդկանց անվտանգության խնդիրներ ինչի առնչվում։ Հիմա հո պարտադիր չի դա, մանդատ չունեմ որպեսի պաշտպանեմ։ Հիմա հո դա պարտադիր չի ամեն բարով, ամեն տողով արցանագրել եւ այլ եւ այլ, հա։ Այսինքն ամբողջ դրամաբանությունը կայացել է նրանով, որ դուք այնտեղ եք պաշտպանելու այդ մարդկանց անվտանգությունը։ Եվ հետևաբար դուք ունեք պարտավորություններ, եւ դուք ունեք երաշխավորման ինստիտուտ մեխանիզմ, որը կիրառել եք, հիմա թողենք հարցը մի կողմ, ինչ հաջողությամբ եք կիրառել։ Եվ հետևաբար օրինակ նորմալ բանավեճի պարագայում, հա, այս Զախարովայի պատասխանին պիտի գար հարց, իսկ ձեր կոնցեպտը որն է վերադարձի։ Դե ասում եք, ինչի է երրորդ երկրին հարցնում։ Տեսեք, այ ամբողջ որտեղ է հայց այս ակունքն ու մեխը, հա։ Ուրեմն իրական հարցերը, սա շեղում է իրականությունից։ Իրական հարցերը մի քիչ այլ է ռուսական կողմին։ Ուրեմն ինչպես եղավ, որ այս ժողովուրդը էթնիկ զտման ներքո դուրս եկավ, երբ որ արկա էր խաղաղապահ առաքելությունը, խնդիր 1, եւ այս պարագայում կարելի է արդյոք ասել, որ խաղաղապահ առաքելությունը հաջողել է, այդ ի՞նչ կարգի ակնհայտ է քաշենք որտենց բան ասել։ Դե այդպես էլ ասում են, սա բանը Մկարյան։ Երկրորդը, որն է ձեր պատկերացումը որպես նոյեմբերի 9-ի 10-ի հայտարարության ստորագրող կողմ, նրանց վերադարձի եւ անվտանգության վերաբերյալ, իդեպ շատ կարեւոր բան, Արեք ջան։ Անկախ ինչ է ասում Ադրբեջանը, անկախ ինչ է ասում Հայաստանը, դու կողմ եք եղել այս process-ի, ինչպես է դա պատահել, ինչպես ենք դա հաղթահարում, հետևանքները վերացնում։ Այսինքն միա դուք ձեր կոնցեպտին անդրադարձեք, հետևից հենց նայենք իրականում Ալիևը ինչ որ բան ասում է, թե չի ասում, թե թոզա փչում։ Հիմա այս ամեն ինչը եթե պատկերացնում հասկանում ենք, գալիս ենք հասնում ենք Հայաստանի։ Իհարկե Հայաստանը պետք է իր կոնցեպտը ունենա։ Եվ շատ ցավով եմ ասում, ոչ միայն չունի, այլ ամեն ինչ արվել ու արվում է Արցախյան էջը շուրտանու համար, բոլորի մասներով շուրտանու համար։ Այստեղ դրամաբանական հարց է, չեմ ուզում ռուսական փաստաբանական դերակատարությունը ստանձնել, բայց այնուամենայնիվ, եթե մենք Արցախի հայության վերադարձի իբրև պետություն պահանջատերը չենք, ինչի՞ պիտի դակնկալենք ընդհանրապես ռուսական կողմից։ Չէ, տեսեք, ես հարցին ոչ թե գալիս եմ բարոյական տեսանկյունից, որովհետև ձեր հարցադրումը բարոյական տեսանկյունից 100% ճիշտ է։ Այսինքն առաջինը դու պետք է անկնկալես քո պետությունից, քո իշխանությունից եւ այլ եւ այլ, որովե խնդիր չկա։ Բայց եթե մենք հարցին նայում ենք արդեն իրավաքաղաքական տեսանկյունից, հա, նորից եմ կրկնում, միջնորդ եւ խաղաղապահ առաքելություն բերողը, իրականացնողը եւ այլը իր գործողություններով գործընթացին իր լիարժեք մասնակի իրական ճակերտավոր տեր լինելով ինքը ունի պարտավորություններ անկախ այն ու անկախ այն կողմերից, թե Ադրբեջանից թե Հայաստանից, ինչը իմ համար ընդունելի չի այս պարագայում ռուսական մոտեցման մեջ։ Ոչ թե ես որևէ կերպ հարցակալիտակ դնում եմ, որ առաջի հարցադրման թիրախը Հայաստանի իշխանությունն է, այդտեղ երկրորդ կարծիք չկա, պարզ է։ Իմ համար ընդունելի չի փորձել ցույց տալ, որ իրենք պատասխանատվության բաժին չունեն։ Այս սա է ամբողջ խնդիրը։ Դե 21-րդ դարի այս իրականությունում, այս աշխարհակարգական իրավիճակում իրավական պարտավորությունների վրա հղումանելը, գիտեք, հա, հիմա նույնպես գրեթե բարոյական դաշտից է, այս պարագայում, բայց պետք է փորձենք հասկանալ, հա, որը կլիներ սրա օրինակելի ճանապարհը, որը չկա, եւ չկա հեշտնեշի, որ պատահական չկա այս հարցի երկրորդ կողմը, որ Հայաստանի Հանրապետությունը իդեմս իր իշխանությունների նորմալ օրինակելի օրակարգով տանում էր այս գործընթացը, առաջինը իր պարտավորությունները կատարելով որպես նոյեմբերի 9-ի ստորագրող կողմ, իր պահանջները դնելով մյուս պարտավորություն ստանձնող կողմերի առաջ եւ նորմալ բանակցային գործընթացով հասնելու ոչ այս իրավիճակին, չի արել դա Հայաստանի իշխանությունը, չի անում եւ այս իշխանությունը չի էլ անելու, սա ուրիշ խնդիր է։ Հիմա սա ի՞նչ նշանակում, որ մենք արդարացնում ենք սրանց մեղադրանքի սլակը մի կողմ օգնում ուղում, բայց իմ ասածը հետևյալն է՝ պատասխանատվության չափաբաժին ավտոնոմ սեփական ունի նաև այն կողմը,
Եվ այս գործելավոճը, բերեք, շատ լավ է, հա, սրանք ինչ ասես չեն անում, բոլոր հնարավոր ձևով ազգային պետական շահերը մղվելա վերջի պլան կամ չկա ընդհանրապես, մենք է դրանից օգտվում ենք, մեր բաժիննել ենք սրանց վրա բարդում կամ որևէ մեկի վրա բարդում, սա մոտեցում չի, առավելևս մոտեցում չի, որտեղ գիտեք, կա մի շատ պարզ բանաձև, որին արդյունացել են բազմիցս անդրադառնամ, հա, իշխանությունները էկո գնացող են, եթե մենք խոսում ենք պետությունների ու ժողովրդների բարեկամության մասին, ուրեմն ինչ որ պահի որևէ իշխանության տխմարագույն քայլերը երբեք չպտի բերեն նրան, որ դիմացի կողմն է դրանից ելնելով հասցնի այդ բարեկամության վիճակ ասածը հարցական դնելու։ Եթե որ դուք այս խնդիրը կա։ Եթե որ ռուս գործընկերների հետ զրույցներում այդ ձեր ասած բոլոր փաստակները բերում ենք, իրենք մեզ պատասխանում են հետևյալ կերպ, որ այո, այն ինչ որ դուք ասում եք ցավալի է այդպես է, բայց մի մոռացեք, որ մենք որպես պետություն աշխատում ենք օրվա ընտրված եւ գործող իշխանությունների հետ եւ մեր քաղաքականությունը մշակում ենք ըստ գործող իշխանությունների տրամաբանության, այսինքն մենք ոչ թե ժողովրդի հետ ենք չակերտավոր աշխատում, այլ իշխանության։ Մանավանդ ռուսական մոտեցումը մշտապես այդպեսին է եղել, աշխատել օրվա իշխանությունների հետ։ Հիմա օրվա իշխանությունները ստեղծել են մի այնպիսի միջավայր, որտեղ մենք ստիպված ենք եղել գնալ այդ քայլերին, դե բնականաբար իրենց ասելու մասում ստիպված գնացել ենք, այս է տրամաբանությունը։ Այո, պատկերացնում եք երևի, որ ինքս էլ ռուսական գործընկերների, ընկերների տարիների ընթացքում, հա, եղած բավականին շփում կա եւ այդ նույն զրույցները կա, հա, այսինքն, բայց ամբողջ խնդիրը կանում է հետեւյալում։ Ուրեմն, տեսեք, մենք ինչ ենք ունեցել ընդհանեն անցած տարվա սեպտեմբերի արդյունքում։ Դարերով իր հողի վրա ապրող արցախցին էթնիկ զտման է ենթարկվել լքել Արցախը։ Հիմա մի հատ եկեք այս հարցի կշիռը պատկերացնենք եւ դրա կողքին կշերքի մյուս նշանին դնենք օրվա իշխանություն ասածը։ Սրանք համադրելի երևույթներ են։ Համադրելի չեն եւ ձեր թույլտվությամբ ես էլ նկատառում անեմ, որ անգամ եթե մենք առաջնորդվում ենք զգայական ինչ որ որոշակի բանով, որով բնականաբար մեծ պետություններն ու մանավանդ կայսրությունները չեն առաջնորդվում, Արցախում ապրում էր Ռուսաստանին նկատմամբ ամենալոյալ վերաբերմունքի ունեցող շերտը երևի թե ամբողջ հարավային Կովկասում ցենք ամենադրական։ Ամենադրական։ Այսինքն ես նորից եմ ասում, ինձ համար անձամբ երկու բան ակսիոմատիկա։ Առաջինը այդ ասածը չի կարելի քշերքի նշանին դնել, որտեղ ես նորից եմ կրկնում, մեկ մի կողմից խոսում ենք դարերով իր հողի վրա ապրած մարդու մասին, մարդկանց մասին, հավաքականության մասին, հա, մյուս կողմից խոսում ենք կապ չունի ինչ ժամանակով, անգամ այդ տևի մարդկային կյանք, իշխանության մասին, որ անցողի։ Այսինքն սրանք համադրելի չեն, մեկ, շատ կարևոր հանգամանք։ Երկրորդ ակսիոմատիկ խնդիր, հա, ուրեմն այն, որ էս ամեն ինչում, էս ամբողջ գործընթացում ներառյալ 44-օրյա հետո եւ այլ եւ այլ, հա, համար մեկ պատասխանատուն Հայաստանի իշխանությունն է, այդտեղ երկրորդ կարծիք չկա։ Այսինքն ես ոչ թե խնդիր ունեմ սրանց պատասխանատվությունը նրանց վրա բարդելու, այսինքն այն, որ առաջի պատասխանատուն էս ամբողջ ավերի սրանք են, երկրորդ կարծիք չկա։ Բայց ի՞նչ նշանակում ռուսական կողմը չունի պատասխանատվություն։ Ես դեռից գալիս է երրորդ խնդիր, այդտեղից երբեք չի հետևում առաջին, որ Ադրբեջանի որևէ գործողություն եղել է արդարացված, որի տակ կա նստած մարդկային կյանքեր եւ այլ սկսած ագրեսիայից, հա, որևէ կերպ ոչ, եւ դրա պատասխան տալու պահը գալու է, կասկած չունեմ, եւ չորրորդ, այդտեղից չի հետևում, որ ռուսական կողմը սեփական պատասխանատվություն էս ամեն ինչում չունի։ Ես դրա համար ասի, տեսեք, ձեր հարցը, որ առաջի հայացքից տվում է շատ հստակ կոնկրետ հարցա, կոնկրետ պատասխան ուզող, բայց ինքը տեսեք քանի տեսակ իր տակ շերտեր ունի, որոնք ուզենք թե չուզենք պիտի խոսենք, ախր այդպես չի։ Վաղը մյուսօր գալու է, չէ՞, այն պահը, որ նորմալ իշխանություն նստելու է ռուս գործընկերների հետ, նորմալ օրակարգով առնչվելու։ Եվ այս հարցերից խուսափել չի ստացվի, նարեկ ջան։ Պետք է դրանք դնել, նստել նորմալ մտնոլորտում, գործընկերային, այսինքն ոչ թե խնդիրը դնել այստեղ մեղադրանք, մեղադրանք, չէ, բայց նորմալ պետք է հասկանալ, չէ՞, մենք ո՞նց ենք հաղթահարում այս ամենը։ Ո՞նց ենք վերացնում հետևանքները։ Վերացման հետ կապված, պարոն Բեկարյան, տեսեք, ես ուզում եմ հասկանալ, հիմա մի փոքր թողնենք մնացած բոլոր բանը, այնպես ավելի գետնի վրա, հողի վրա,
Ուզում եմ հասկանալ, ինչ մտավախություն ունի Հայաստանի իշխանությունը բանակցային գործընթացում Արցախահայության վերադարձի մասին խնդրի բարձրացման հետ կապված։ Ինչի են իրենք այսահարված հետ քաշվում ամեն անգամ այդ խոսակցությունից, երբ որ հարց են տալիս, թե ինչի՞ չէ խոսում Արցախահայերի վերադարձի մասին։ Միգուցե հնարավոր համարում եք, որ վախենում են հայելային պահանջից Ադրբեջանի կողմից կազմակերպել 90-ականների սկզբին, 80-ականների վերջին այստեղ բնակվող ադրբեջանցիների վերադարձի իրավունքը որպես հայելային պահանջ։ Ասում եմ, ընկանք առաջի հարցի օրը։ Հիմա էլի ես ուզում եմ պատկերացնել սրատակ ինչքան բան կա, հա։ Ուրեմն եկեք հակառակ կողմից կա։ Այդ հնարավոր հայելայինը կամ այդ հնարավոր հայելայինը թեկուս 5%-ով որևէ մեկի համար ան կարելի լինել է։ Ո՞վ է ստեղծել։ Ենթադրում եմ, ուզում եք ասել օրվա իշխանությունը։ Իհարկե, ես հիմա դա կասեմ ավելի հիմնավոր, ուղղակի։ Այսինքն, այն որ աշխարի որևէ ծայրում, չգիտեմ, Շվեդը, Կանադասին, Ճապոնացին դրատակ կարա հայելային ընկալում ունենա, դրա մեջ ամենամեծ դերակատարումը ունի օրվա իշխանությունը։ Փորձեմ բացատրել ինչու։ Լավ։ Հիմա տեսեք, շատ պարզ է ստեղ օրինակը, եւ ես կուզեմ, որ մեզ դիտողներն էլ, հա, այդ մտաբաժանքը ինքնուրույն էլ անեն։ Տեսեք, մինչև 44 օրյա պատերազմ, ուրեմն պատկերացնենք իրավիճակ, Ադրբեջանը թմբկահարում է ողջ աշխարհին իր փախստականներ եւ ներքին տեղահանվածներ խնդիրը, եւ այդտեղ թիվը գումարում է, ինչի՞ է գումարում, որտեղ ինքը դիտարկում է փախստական ադրբեջանցիներին, որոնք դուրս են եկել Հայաստանի տարածքից, դիտում է ներքին տեղահանված նրանց, ովքեր դուրս են եկել Արցախի եւ Հարակի շրջանների տարածքից, լավ, ուրեմն ինքը այդ թիվը թմբկահարում է, լավ, մենք ունենք մեր թիվը, այսինքն հայեր, որոնք դուրս են եկել Ադրբեջանի տարածքից 90-ականներ, խորհրդային փլուզման եւ պատերազմի շրջան, դրան նախորդող եւ այլն, հա։ Եվ նաեւ իհարկե մարդիկ, որոնք ռազմական գործողությունների արդյունքում դուրս են եկել, որովհետեւ չմոռանանք, որ անգամ 94-ի զինադադարից հետո Արցախի տարածքներ կային, օրինակ Հյուսիսում եւ Արևելքում, որոնք օկուպացված էին Ադրբեջանի կողմից։ Այսինքն մենք դիտարկել ենք այս թիվը։ Հիմա տեսեք, ես փորձում եմ շատ պարզ տրամաբանական ենք իրավիճակը հասկանանք։ Ուրեմն, մինչև 44 օրյան այդ թիվը ավելի մեծ է Ադրբեջանի մոտ։ Հիմա ավելի մեծ է մեզ մոտ։ Իհարկե։ Հիմա տեսեք ինչա կատարվում։ Երբ որ թիվը մեծ է Ադրբեջանի մոտ, եւ Ադրբեջանը այս խաղակարտը, ես ներերություն եմ խնդրում բոլոր տեղահանվածներից եւ փախստականներից, որտեղ տակը մարդկային ճակատագրեր է, բայց ինքը քաղաքական իմաստով խաղակարտ է նաեւ, հա։ Ուրեմն Ադրբեջանը, երբ որ այս խաղակարտը օգտագործում է մինչեւ 44 օրյան, հասկանալի է, որտեղ ինքը թվային բավականին լուրջ գերակշռություն ունի այս պարագայում։ Եվ եթե ինչ-որ տեղ, ինչ-որ ձևով այս խնդրի լուծման ճանապարհներ են ուրվագծվում, ինքը իրան համարում է շահեկան, թե վերադարձողների քանակի տեսակետից, թե եթե կոմպենսացիա կա, կոմպենսացիայի թվի մեծության տեսակետից։ Պատկերացրինք, օքեյ, 44 օրյայից հետո ինքը վերահսկողություն է սահմանում ողջ Հարակի շրջանների նկատմամբ, Արցախի մասնակի անգամ հատվածների նկատմամբ եւ այլը եւ այլը, հետեւաբար ինքը ունի այնտեղ արդեն լիակատար վերահսկողություն, վերադարձնելու հնարավորություն, եւ այս թվաբանությունը, ով վերադարձի հետ կապված խնդրեմ ունի, դառնում է կշերքի նշանին հակառակ։ Ես ինքը պատկերացրին, ես լրիվ հասկացա ու համաձայն եմ հանդարտ ընթացքի պարագայում, բայց այստեղ մենք մոռանում ենք մի կարևոր բան, մենք պարտվել ենք։ Չէ, չէ, սպասեք, պարտվելու հետ ու պարտությունը իմ նկատի ունեմ օրվա իշխանությունների տրամաբանությամբ այնպիսին է, որ իրենք հասկանում են, եթե իրենք այսպես փորձեն այդ թվերի եւ մնացած բանի մեջ մտնել, աշխարհում մենակ են մնալու, ադրբեջանական ճնշումներից չեն կարող հասկանանք, հա, հիմա։ Ուրեմն այս իրավիճակում արդեն շուռեկած, գալու եմ ձեր հարցադրման, այս իրավիճակում արդեն շուռեկած Ադրբեջանը սկսում է տոտալ հարցակում հանրային կարծիքի վրա եւ այլը եւ այլը, այդ արևմտյան Ադրբեջանի թեզի ներքո։ Հիմա ես ձեզ պարզ հարց եմ տալիս։ Ամբողջ օրվա կտրվածքով, որպես նաեւ հիմնական մասնագիտական զբաղմունք, հետեւում եք այդ բոլոր գործընթացներին։ Տեսել եք դրա հակակշիռը։ Հայաստանի կողմից։ Այո, ոչ։ Ահա։ Հիմա ես ձեզ երկրորդ հարցն եմ ուզում տալ։ Հիմա պատկերացեք Ադրբեջանում այս հարցի պլանավորողները, նախագծողները, բովանդակությունը ֆիքսողները եւ դաշնացնողները։ Ինչքան պետք է վստահեն, որ Հայաստանից հակազդեցություն չի գալու։ Արդեն այս կշերքի շուռ եկած պարագայում, որ իրանց համաշահեկան չի,
հասկացանք ինչ տեսանկյունից, որ իրենք այս թեզով մտնեին, իրենք առաջ գնային, անընդհատ զարգացնեին, վերեին հասնեին, լուծում են Հայաստանի իշխանությունների պահվածքը, գիտեն ներքին ուրեմն առնվազն երկու տարբերակա, չէ՞, կամ անհասկանալի պատճառներով իրենց վերլուծության արդյունքում ներքին վստահություն, որ չէ, չի դուրս գա անդեղից, կամ հստակ համուզմուն կերնելով ինչ-որ ինֆորմացիաներից, որ չի դուրս գա այնտեղից, ուրիշ տարբերակ կա, չկա, օքեյ, հիմա, բայց ձեր թեզին գալու եմ, պատերազմ, երկչոտություն եւ այլը, հիմա, երբ որ ինքը այս թեզը սկսում է սենց ակտիվ տարածել ու հասցնում է օրակարգի այդ մակարդակի, անմիջական պետական հովանավորությամբ եւ պետության կողմից է դարվում, ինչքան էլ արևմտյան Ադրբեջան կառույց կոչված է, չակերտավոր, պետական չի իբրև, հա, Ալիևի խոսքերից կարող ենք 1000 անգամ այդ վարակապացությունը ինքը սա տանում է, ինքը հակադրություն սրա հետ կապված չունի, բայց հիմա ես ձեզ հարց եմ տա, մի քանի անգամ արգոսնախարությունն ու վարչապետը դրա մասին խոսել են, որ դա էսա այն է եւ այլն եւ այլն, բայց այդ նույն ակտիվությունը բնականաբար չկա, լավ, դա համարժեքություն է, ուղղակի համարտարության, լավ, հիմա ես որ այսքանը անում ես, դու անկալման մեջ սկսում ես ստեղծել իրավիճակ, որ արցախայինության վերադարձի հետ կսա կարելի զուգահեռել, բայց դա արդյունքն է, ձեր կարծիքով ինչի արդյունքն է, որովհետեւ երբ որ դու այս process-ում կորցրել ես իր իրական զուգահեռը, որտեւ իր իրական զուգահեռը Արցախն ու Արցախայությունը չի, իր իրական զուգահեռը Բաքվից, Սումգայիթից, Դաշտային Ղարաբաղից, Ադրբեջանի մնացած քաղաքներից դուրս եկած հայությունն է, երբ որ դու սա արել ես եւ դու սրա պատասխանը, իհարկե, երբ որ դու սա արել ես ու դու սրա պատասխանը չես ունեցել, երբ որ այդ թեզը մի անգամից չի մարել իր հակակշռով, դու իրան կարողացել ես ուրացնել, ուրճացնել, հասցնել այն մակարդակ, որը հիմա կիրառում ես այս խնդրի վրա, հիմա հարց, սրա իրականացման մեջ ավելի մեծ դերակատարում ով ունեցավ, շատ պարզ հարց, իր չհակակշռելով, իր նորմալ բանակցայինով եւ հանրային միջազգային կարծիքի վրա թողած հետքով չհավասարակշռելով, որ սա նա ստիպված լինի դուրս բերել, պիտի ձեր թույլտվությամբ ոչ թե հակադարձեմ, այլ փորձեմ ներկայացնել իշխանության տեսակետները այս հարցում, ինչ են ասում իրենք, եթե ոչ հրապարակային, ապա այսպես ներքին խոսակցությունների ժամանակ կամ իրենց մեջ եւ այլն, ինչ որ դուրս է գալիս մամուլ եւ այլն, ինչ մոտավորապես ասում են հետեւյալը, որ մենք այսօր մնացել ենք մենմենակ աշխարհում անվտանգային տրամաբանությունից ելնելով, իսկ ես ոչ մեկը չի հարցնում, իսկ ինչու եք մնացել մենակ, ես շարունակեմ, Ռուսաստանի պարագայում գիտենք ինչ են ասում, Ռուսաստանն այսպես դավաճանել է մյուսը եւ այլն եւ այլն, արևմուտքը որքան էլ որ Հայաստանի ինչ որ աջակցություն ցույց տալիս է, դրա մեջ անվտանգային տարեր բաղադրիչներ գրեթե չեն մտնում, եւ ընդհանրապես այսօր Ադրբեջանի դերակատարությունը ուկրաինական ճգնաժամի ֆոնին այնքան է բարձրացել, որ ինքը դարձել է բանալի խաղացող Հարավային Կովկասում, որի հետ հաշվի են նստում բոլորը, իսկ Հայաստանը աութ է մնացել, ուստի Հայաստանին ոչ մեկ չի պաշտպանի հնարավոր նոր ու մեծ ագրեսիայի պարագայում, դրա համար մենք պիտի հիմա հնարավորինս շուտ խաղաղության պայմանագիր կնքենք, որպեսի այդ վերահաս աղետը վտանգը մեզնից հեռու քաշի։ Այո ջան, շնորհակալ եմ շատ, որովհետև հիմա ձեր հարցով դուք ստիպելու եք ես գամ ամենաակունքին։ Ուրեմն հիշում ենք բոլորս հիմար կկվի հեքիաթը։ Այո, երեխաներին տալու, այո, ձակերին տալու։ Ուրեմն այն գործելա ոճը, այն ձեռագիրը եւ այն քաղաքականությունը, որը իրականացնում է այսօրվա իշխանությունը, դա ամենամոտն է անընդ մեջ պատերազ բերելուն։ Սա խաղաղության տանող ճանապարհ չին արեք։ Իրանք առավոտից իրիկու դրա մասին գորան, գոչեն եւ այլը եւ այլը, սա խաղաղության տանողը չի, լրիվ ընդհակառակը։ Այսինքն մի բան եկեք փորձից, մի բան վելուծելով, հա։ Ուրեմն ո՞ր իշխանությունն է Հայաստանում անկախությունից վեր ամենամեծ ավեր բերածը։ Այդ թվում իրենց պատերազմ։ Այսինքն սա որպես պրակտիկ օրինակ։ Ուրեմն հերիք չի պատերազմը 44 օրյան, դրանից հետո շարունակվող ավելի լոկալ անընդմեջ զիջումների ընթացքը չավարտվող պարտությունը։ Այս ամեն ինչ իշխանությանն է։ Հիմա սրան գումարում ենք պարզագույն վերլուծությունը, հա։ Ես ուզում եմ սա շատ հստակ պատկերացնենք, որովհետև սա շատ նյութական է։ Սա ինչ-որ sense եթերային երևակայական չի։ Ամեն անգամ զիջման նոր էլեմենտը անելով եւ դրան չդիմագրավելով որևէ կերպ, իսկ դիմագրավումը միայն ռազմական չի, բնականաբար, այո, դու մեծացնում ես դիմացինի ախորժակը։
Այդ ճշտաբանում է կան, բայց ասեմ մենք թուլացել ենք բանակը խնդրը այս այնա, հիմա դրանում ենք։ Աշխանել մեզ չի աջակցում։ Այսինքն դու անում ես դա, դիմացինի ախորժակը բարձրանում է, նա քո առաջ դնում է մյուս պահանջը։ Դու անում ես սա, նա դնում է մյուս պահանջը։ Անվերջ գործընթաց է։ Տեսեք հենց մենք որ կետից եկ այսօր ուրենք հասել։ Այսինքն այս համանալության փոփոխություններ եւ այլն եւ այլը եւ նախապայմանների բավականին մեծ շարք։ Հիմա ստեղից առաջանում է երկրորդ խնդիր։ Սա ոչ միտեղ տանող ճանապարհ չի։ Դու անընդհատ զիջելու ես միջև ներառյալ քո պետականության կորուստ ես զիջելու, որտեղ նույնց եմ կրկնում, հա, մենք ապրում ենք տարածաշրջանում, որտեղ անգամ իրական բարի կամքը շատ դեպքերում որպես թուլություն է անկալվում, ոչ թե որպես բարի կամք։ Եվ մենք դեռ չենք կարողացել արևելյան մշակույթի հետևանքներն, այսինքն եւ մենք դեռ չենք կարողացել որպես արդեն լայն իմաստով տարածաշրջան սա հաղթահարել։ Սա հարցի մի կողմն է։ Հարցի երկրորդ կողմը պրակտիկ դրա աշխատելն է։ Այսինքն Ադրբեջանը զգում է, Թուրքիանը զգում է, նախապայմանադրեց, կատարվեց, անցավ մյուսին, կատարվեց, անցավ մյուսին, եւ այս ցիկլը չի կանգնելու որևէ կերպ։ Եվ որ պահերին էլ այս ցիկլը սկսեց ինչ որ ձևով դանդաղել, իրանց ուզած արագության արդյունքը չտալ, հետևանքը պատերազմ է։ Այսինքն այս ձևով է պատերազմը մոտենում, ոչ թե հակառակով է պատերազմը մոտենում։ Ճիշտ եմ հասկանում, դրամատոնություն հետո նա անդադ զիջում ես, միտեղ ասում ես, չես սպասի, այդտեղ չեմ պատրաստվում զիջել, ինքը արդեն նախադեպանում է պատերազմ։ Բնականաբար, որովհետև ինքը անընդհատ այդ բոլոր հնարավոր մտրակները ձեռքը սպասում է։ Ավելին ասեմ, որովհետև եթե դա դառնում է ռազմական գործողություն, ինչին անընդհատ էս իշխանությունը մոտենում է այս իր պահվածքով, հա, նա անգամ դրած նախապայմանից ավելին ստանալու նպատակ է հետ ապրում։ Արդյոք ձեր ասածից չի հետևում, պարոն Մեկարոն, թե Հայաստանում տեղի ունեցավ իշխանապողություն եւ եկավ մարդ, որ ավելի կարծր դիրքորոշում ունի ես հարցերում, դա ամիջապես պատերազմի է բերելու։ Չէ, որովհետև եկեք ես կարծր բառը չօգտագործեմ, հա, ուրեմն իշխանություն, որը պիտի ունենա նորմալ ընկալելի հասկանալի օրակարգ։ Ում համար ընկալելի եւ հասկանալի։ Ողջ աշխարհի, ոչ միայն Ադրբեջանի, Թուրքիայի, ողջ աշխարհի։ Ավելի հստակեցնեմ խնդիրը։ Իշխանություն, որը հետ է բերում Հայաստանի սուբյեկտայինությունը։ Այսօր Հայաստանը սուբյեկտ չի արիք։ Այսինքն այսօր Հայաստանի հետ ողջ կատարվողը Հայաստանը դրա հետ զրո առնչություն ունի։ Պարզ հասցրած է այս կարգի վիճակը։ Եվ հետեւաբար հիմա կանք ձեր ասածին, հա, կես չունես գործընկեր, չունես, մենակ ես մնացել ես, ես արել ես արել։ Եվ բնականաբար առաջանում է հարցերի շարք, չէ՞։ Իսկ ինչի՞ ես մենակ մնացել։ Հիմա ես կարող եմ հետադարձից գալ։ Ուրեմն, որն է իշխանության առաջի գործառույթը ցանկացած երկրում։ Անվտանգության ապահովումը։ Ահա։ Հիմա իշխանություն, որը ազգային ժողովից ամենաբարձր ամբիոնից հիշում ենք, նաև որ խորհրդարանական երկիր ենք, հա, հայտարարում է, որ ես անվտանգության ապահովելու հետ կապված խնդիր ունեմ, չեմ կարող իմ ապահովել, մնում է իշխանության։ Սա նորմալ է։ Համար մեկ գործառույթն է սա։ Դե ընտրել եմ, պարոն։ Համար մեկ գործառույթն է։ Չէ, ես չեմ ուզում հանրության վրա ինչ-որ բան անել, այսինքն տեսեք, չէ, թե դուք մտածում եք, որ իրենք քաղաքական պատասխանատվություն պիտի ունենան։ Այդ քաղաքական ջենթլմենական պահվածք ունենան, հասկանան, որ իրենց ճանապարհը ճիշտ է պետք գնալ։ Դա մի քիչ դնելեք, բայց նաև լեգիտիմություն ասածը մենակվեին է չի։ Համաձայն եմ։ Եվ հետեւաբար, եթե մենք այդ քվեից մի պայ սենց հա պատկերացնենք, որ այդ քվեն իրատակ ուրիշ խնդիրներ չի ունեցել եւ այլ եւ այլ, բայց լեգիտիմությունը միայն քվեին է չի։ Լեգիտիմությունը աստվածի մեջ կան կոմպոնենտներ։ Ես ես բերում եմ կոմպոնենտի օրինակ 21 թվին եկած այս ուժը, որ եկել է իշխանության։ Ուրեմն իր նախընտրական ծրագրում կամ իր կուսակցական ծրագրում դուք որևէ բանկը գտնեք առնչվող այսօրվա վիճակին։ Չեք գտնի։ Չէ, բնականաբար։ Ո՞նց ծերավերում է արտաքինի եւ անվտանգային։ Շուշի դեոկուպացիա կար, հանդուրի դեոկուպացիա կար։ Շնորհակալություն։ Այսինքն դու քվե ես ուզե ինչի համար, մենք ինչի մեջ ենք։ Մենք բոլոր մեր ասածներ հետից գնացել ենք, տեսել ենք, որ դա անհնար է, այնպես չի, որ չեն գնացել։ Դե դա կարա մտերից ելնելով որպես սովորական քաղաքացի մի կողմ թողենք անգամ այս խնդիրներով զբաղվելը եւ այլն եւ այլն։ Պարզ հարց ձևակերպեմ։ Որեն նույն մարդն է, որը ճճում էր Ստեփանակերտի հրապարակում վերածննդի Արցախը Հայաստանա եւ վերջ, հետո սկսեց ասել, որ Արցախը Ադրբեջանա եւ վերջ, ուղակի կամ անուղակի ձևերով։ Հիմա կարող է վաղը ասի, ես իշնելա Ադրբեջան եւ վերջ, այն իշնելա Ադրբեջան եւ վերջ, իշնախանգարում։ Այդ բանը։ Այսինքն ես դրա համար երկաթիա կամ, չգիտեմ, Գարդոնեա մակետը, որ կա Արցախյանը փուճուր մեջ, այդա է խանգարում սպասում։ Բայց մակետը ոչ մեկ չէր կտրել, այդ էլ ձերը ինչև է, որ Ստեփանակերտում այդ ճճում էր աղաղակում էր։ Ախր նույն մարդն ան արեք։ Ես գիտեմ։ Այսինքն ես նույնց եմ կրկնում, լեգիտիմության ուրիշ էլեմենտներ կան։ Դու եկել ես նախընտրական ծրագրով, որ իրականությանը չի բռնում։
որպես դասական մեխանիզմ, որպես դասական ինստիտուտ, իշխանության կարևորագույն գործառույթները չես իրականացնում։ Հիմա լեգիտիմությունը մնաց մենակ այդ քվեին։ Բնականաբար ոչ, չէ։ Հիմա հետևաբար գալիս է հարց, որ դուք ասում եք նոր եկող իշխանությունը ավելի կարծր կլինի, հարցը ավելի կարծրը չի։ Հարցը ընկալելին եւ հասկանալին է։ Ընկալելին, հասկանալին, որտեղ գիտեք կյանքի օրենքն է։ Երբ որ դու դնում ես քո խնդիրները, որևէ կերպ սահմանում ես քո կարմիր գծերը, ելնելով դրանից դու գործընկեր կունենաս, դու դաշնակից կունենաս, կամ չես ունենա։ Կամ չես ունենա, այսինքն բայց պարզ կլինի քո կողքը կանգնողը ինչի համար է կանգնում։ Հիմա քո կողքը կանգնողը կանգնում է Հայաստան չլինելու համար, կանգնում է քո անվեր զիջումների համար։ Հիմա Փաշինյանական իշխանության կողքը կանգնող որոշ արևմտյան կենտրոններ կանգնում են Փաշինյանի հակառուսական քաղաքականությունը տրամաբանական եզրակացին բերելու համար, ասենք ասեմ։ Ուրեմն տեսեք, դեպքեր կա, որ պետքա գնաս մի քիչ պատմություն փորես, հասկանաս ինչի ինչա բերում, բայց դեպքեր կա, որ ասում ես, գիտես, եթե մի քիչ ուրեմն այդքան աշխատասեր չես, որ պատմություն փորես, բան եւ այլը, ես օրինակը հիմա քեզ լայվ ռեժիմով մի անգամից ցույց կտամ։ Ուրեմն եթե այդ ասած ամեն ինչի մեջ ձեր որևէ իմաստ ինքատի ունեմ իմաստ, որպես իմպլեմենտացիա կյանքում եւ դրա արդյունավետություն կա։ Մենք ինչ ենք տեսնում այն ամեն ինչը տեսնում ենք Ուկրաինայում։ Ինչ ենք տեսնում։ Ահա, ուրեմն արևմտյան թևը նույն ուկրաինական տարբեր իշխանություններին ասում էր մենք թիկունք ենք, մենք թև ենք, դու այնքան որ հակառուսականության գծի մեջ վեկտոր փոխի էս արային արային արը։ Բա ինչի՞ ավիճակը էս։ Բա ինչ է ծաղկուն երկիրը այդ ժամանակին, իրոք ծաղկուն երկիրը։ Ես այդ օրինակը բերում եի դեր ժամանակին ուսանողներին, երբ որ այս ուկրաինական ճգնաժամը չկար եւ այլ, հա, խորթային միության փրկման ժամանակ, երբ որ հանրապետությունները առաջանում էին, հա, ինքնաբավության ամենաբարձր տոկոսը ուներ Ուկրաինան։ Նա որովհետեւ հսկայական արտադրական հզորություններ ուներ, ծորեն ուներ, ուրեմն գյուղատնտեսական լավագույն հնարավորություններ, դաշտեր, բավականին լավ ժողովրդագրական պատկեր, եւ այլ եւ այլ։ Երիտասարդ բնակչություն, եւ այլ, եւ այլ, համաձայն եմ։ Եվ այդ պարագայում մենք այսօր նույնպես եմ ասում, չենք քերքերում պատմություն։ Չենք գնում օրինակները որևէ տեղից վերցնելու։ Մենք մեր աչքի առաջ տեսնում ենք Ուկրաինան։ Ես ասես հիմա ուզում եմ բարձ հարց տամ։ Եթե ուկրաինական դիմակայությունը այսքան ընթանում է, հաշվի առնելով ազգաբնակության քանակ, տարածք, ստրատեգիական խորություն եւ այլը, հա, Հայաստանի պարագայում, Հայաստանի նման իրավիճակում դնելու պարագայում, այդ ինչ առնելու։ Ես անգամ սարսափում եմ պատկերացնել։ Ահա։ Հիմա հետևաբար, երբ որ հարցը գալիս է եւ մարդիկ ասում են, տեսեք արևմուտքից էս են ասում, տեսեք արևմուտքից են ասում։ Հարց, ուրեմն այդ մարդիկ ասելու իրավունք միշտ ամեն կողմը իր շահերից ելնելով ցանկացած գործողություն կարող է ձեռնարկի։ Ցանկացած խոսույթ ունենա։ Շատ ներերություն աշխարհի բարոյականությունը քաղաքական շատ անգել։ Անգամ խոստումներ տա։ Երբ է բարձր եղել պատմությունը։ Երբ է գերել ինչ եղել։ Կարա անգամ խոստումներ տա, թողեցինք, եկեք դա դիտարկենք նրանցից յուրաքանչյուրի իրավունքների դաշտում։ Այդպես նորից եմ կրկնում, ես չեմ էլ ուզում, որ որևէ մեկի մոտ ունի տպավորություն բաժանելու հիմա էլ աշխարհը սև ու սպիտակի, նա պուպուշա, նա տգեղա, չէ, բոլորը առախոտին են շահերը, իհարկե, այսինքն հետևաբար նա ին շահերի ներքո այդ ամենը անում է, հարց, որտեղ է հատվում քո շահերի հետ, հարց, որտեղ է առաջանում քո երաշխիքները, որ դու կարող ես այն կապիկի թռիչքի նման ծառի սար թռնել ու տեղ հասնել, որտեղ է դա առաջանում։ Բամբեկային, ասեմ, իրենք արձագանքող իշխանություն են, այսինքն կա խնդիր, խնդիրը հասունանում է պայթումը, իրենք փորձում են արձագանքել։ Հիմա արձագանքում են հետևյալ ձև, ասում են, մենք տեսել ենք, թե ինչ ա նշանակում ռուսական անվտանգային համակարգ, մենք տեսել ենք այդ ռուսական անվտանգային համակարգի, այդյան, որ ձեր խոսքը չմոռանաք, էլի, ուրեմն մենք տեսել ենք ինչ ա նշանակում ռուսական անվտանգային համակարգ։ Հիմա տեսեք, այն մեր զրույցի առաջի հատվածի թարս կոնցեպտը չեմ ուզում մտնենք, էլի։ Ես ուզում եմ ուղղակի ամեն մեկը իր պատասխանատվության խնդիրը։ Ես հիմա հարցս ավարտեմ, դուք վստահ եմ ասում, ասպատեսել են ռուսական անվտանգային համակարգ։ Ինչ ա նշանակում, ես ծախեցին, դավաճանեցին եւ այլն եւ այլն, շփրտեցին եւ այլն եւ այլն։ Հա, ուզում եմ մեր ինքնին իշխանությունը, ինչ կգնեմ, են ինչ որ արդեն մի քանի հազար անգամ երևի թե ասվել է։
հիմա ուկրաինական ճգնաժամի ֆոնին ռուսները էգզիստենցիալ կապվածություն են Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ, ուստեղ ուստի ակնկալել, որ որևիցե քաղաքական փոփոխություն կբերի, այսպես ավելի լոյալ ռուսական քաղաքականության կամ մեզ պաշտպանող կամ մեր շահին համադրող չի ստացվում։ Ուստի այս պայմ երկրորդ ուժն ամնացել արևմուտքը, որը քիչ թե շատ մեզ ինչ-որ խոստումն է տալիս, գնում ենք դրանց հետևից։ Ես ուզում եմ իրենց տրամանությունը միշտ ներկայացնել, էլի։ Շնորհակալ։ Աշխորակալ գործ է, բայց ամեն դեպքում։ Դուք ավելի լավ եք ներկայացնում իրենց տրամաբանությունը, քան իրենք են ներկայացնում իրենց տրամաբանությունը, թողենք։ Ուրեմն հիմա ես գալիս եմ քայլերի հաջորդականության տեսանկյունից, հա։ Ուրեմն որևէ կերպ գործընկերոջը թե դաշնակցի թե կարող համաձայնեցված լինել հայտարարել Արցախը Հայաստանա եւ վերջ։ Դե պետք է համաձայնեցվածն է, թե դա էմոցիոնալ պորտկում չէր, պայտ ազդեցությամբ թելադրված։ Իսկ եթե պետության ղեկավարը գնումա փողի էմոցիոնալ պորտման պայազության տակ, դա այլ օպերա է եւ այլ տխուր միջավայր է։ Բայց մի հատ եկեք սկզբից կարևորագույն մեխը խփենք, հա, նոր անցնենք։ Հիմա ես կասեմ բաներ, որոնք իրական են, փաստերի վրա հենված են, որևէ մեկնաբանային խնդիր չեն, էլի, հա, բայց առաջի եւ կարևոր հանգամանքը չթվա հիմա եւ չստեղծվի տպավորություն։ Ոս հիմա ունեմ խնդիր ռուսական կողմի պահված կարդարացնելու։ Դե մենք որտեղ նորից հետ ենք գալիս նրան, որ յուրաքանչյուր ինչ պատասխանատվության։ Այո, մենք ուզում խոսեցինք դրա։ Հիմա տեսեք, ուրեմն, քո ողջ արտաքին քաղաքականությունը սկսած քո անկախության օրվանից գնացել է այն ուղությամբ, որ Արցախի խնդիրը ինքնորոշման հարց է։ Դրա շուրջ դու ունեցել ես գործընկերներ, դրա շուրջ Արցախի նույն բանակցային գործընթացի ներքո դու ունեցել ես միջնորդներ եւ ի դեպ հզոր միջնորդներ։ ԵԱԿ-ի Միսկի խմբի համանախագահությունը իր 3 երկրներով չմոռանանք, որ 3 ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ է, լավ։ Եվ ես գործընթացը գնում եմ, դու մի օր որոշում ես, որ ուրեմն դու պիտի գնաս կանգնես վերածննդի հրապարակում եւ ասես Արցախը Հայաստանա եւ վերջ։ Հարց եմ տալիս։ Դուք պատկերացնում եք, սա ինչ կարգի հարված է միջնորդական ընդհանուր դաշտին, առավելապես քո դաշնակցին, որը միաժամանակ համ քո դաշնակիցն է, համ միջնորդը։ Լավ, դու որոշում ես, որ դրա վրա էլ պետք չի կանգ առնել։ Այն պարագայում, երբ որ դու բավականին լուրջ վերահսկողություն ունեի իր Արցախի Հանրապետության նախագահի նկատմամբ, Արցախի Հանրապետության նախագահը անում է հայտարարություն, որ եթե անգամ մեր անկախությունը ճանաչեն, մենք ոչ մի հողել հետ չենք տալու։ Դու պատկերացնում ես, սա ինչ է ստեղծում այդ ամբողջ կոնֆլիկտի շուրջ տիրող իրավիճակում, թե բանակցային գործընթացում, թե շուրջը եղած իրավիճակում։ Պատերազմից ընդամենը 2 օր առաջ քո արտգործնախարարությունը անում է հայտարարություն, որ Ադրբեջան Ալիևի հետ բանակցելու իմաստը ո՞րն է, Ադրբեջանը Ալիևը չի ներկայացնում Ադրբեջանն ու ադրբեջանցիներին։ Ընդամենը պատերազմից 2 օր առաջ։ Դու հասկանում ես, սա ինչա իր հետ մեր։ Ես ձեզ հավելեմ, պարոն Բեկարյան, նաև մեր վարչապետը պատրաստվում էր ուղիղ երկխոսել Ադրբեջանի հասարակության ժողովրդի հետ եւ Ալիևին իշխանազրկեր։ Հիմա տեսեք, Ռաջան, իրականում ոչ մի եթերային ժամանակ չի տա հնարավորությունը, որ այս շղթան ամբողջությամբ ներկայացվի։ Այդ ամբողջ անատոմիան կառուցվի։ Ու նաև պատահական չի, որ դրանից մեր կենտրոնը այդ գրքերի հերատարակմանը գնաց եւ այլ, այսինքն թողեք։ Փորձում ենք այն ամենա կարևոր հանգրվանայինները ներկայացնել, մեխերը հանել, հա։ Այս ամենը տեղավորվում է քաղաքական էթիկայի մեջ, թե որպես դեպի միջնորդներ, թե որպես դաշնակիցներ։ Նորմալ բանաձևումների մեջ կոնֆլիկտի կարգավորման գործընթացի եւ բանակցային գործընթացի իհարկե չէ տեղավորվում։ Այս ամենը տալիս է Ադրբեջանին կատաստրոֆիկ լուրջ դիվիդենդներ իր գործողությունների եւ քայլերի տեսանկյունից։ Հետ են գալիս էլի ակսիոմի, ոչինչ չի արդարացնում Ադրբեջանի արածը, բայց ուզում եմ մենք իրավիճակը հասկանանք, հա։ Ուրեմն դու այդ ժամանակ չէիր կանգնում հարցի առաջ. ես ո՞նց եմ վերաբերվում իմ գործընկերների հետ։ Կապ չունի որ կողմի, արևմուտք, հյուսիս, ես ո՞նց եմ վերաբերվում նրանց հետ։ Եվ ես էս ամեն ինչի տակից ո՞նց եմ դուրս գալու։ Գալիս ենք ավելի ուշ ժամանակահատված, հա։ Ուրեմն 44-օրյա պատերազմը սկսում է, մինչև այդ արտաքին մեր քաղաքականության հիմքերից մեկը եղել է եւ դա գործընկերներից յուրաքանչյուրը գիտեր, հա, որ բանակցային գործընթացում նորմալ արդյունք ստանալու համար Հայաստանը չի անում սեպարատ քայլ, օրինակ Արցախի ճանաչելով։ Ճանաչելով Արցախի գործընթացը։ Բայց միևնույն ժամանակ գործընկերներից բոլորին շատ լավ հայտնի է, որ եթե Ադրբեջանը մտնում է ռազմական արկածախնդրություն, X օր հետո դա կարճորա, միջև մի շաբաթ Հայաստանը կճանաչի Արցախի անկախությունը։
Ուրեմն իդեպ նաև սրանով է պայմանավորված, որ 16 թվականի ապրիլյան պատերազմի ժամանակ Ադրբեջանը շատ լավ հասկանում էր, որ եթե իր բլիցկրիգը չի հաջողել, հետևից հիմա սա է գալու, եւ պետք է հնարավորինս արագ դուրս գալ, այո, լավ։ Հիմա 44 օրյան Ադրբեջանը սկսում է, Ադրբեջանը ձեռնում ուրեմն ձեռնարկում է գործողություն ագրեսիայի, դա բնականաբար։ Այս ագրեսիայի ներքո կան հետաքրքիր կոմպոնենտներ, ներգրաված ահաբեկիչներ։ Հիմա ես պարզագույն հարց եմ տալիս, տեսեք։ Ուրեմն ահաբեկիչների ներգրավման վերաբերյալ պաշտոնապես կարծիք են արտահայտում Ֆրանսիան, Ռուսաստանի Դաշնությունը, Նարեշկինի խոսքերը լավ իշխան, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Հիմա տեսեք, առաջի 3-ը նաև քո գործընթացի միջնորդներն են։ 3-ն էլ ամրագրում են ահաբեկիչների կիրառում, ռազմական գործողություններ եւ ահաբեկիչների տեղափոխում եւ այլ եւ այլ, նաեւ նշելով հաստատել Թուրքիայի միջոցով։ 3-ն էլ անմիջական հարևան Իրանի Իսլամական Հանրապետություն։ Հիմա սա հիշում ենք, ֆիքսում ենք, հիշում ենք հետեւյալը. քանի որ Արցախը միջազգայինորեն չի եղել անկախությունը ճանաչած, որևէ կողմից գործողություն այնտեղ իրականացնելու լեգիտիմ հիմքերը եղել են բավականին ցածր։ Հիմա այս քո 3 միջնորդ գումարած Իրանի Իսլամական Հանրապետություն ճշմարտության վրա հենվելով ահաբեկիչների, քես կուտեղի վրա բերում էին, սեղանին դնում էին, որ դիմի ստեղծելու հակահաբեկչական կոալիցիա, անկախ միավորի սահմաններից եւ այլը, անկախ այնտեղ լեգիտիմ գործողություն իրականացնելու հնարավորությունից, որը թույլ է, երբ որ ռազմական գործողությունների թատերաբեմը Ադրբեջանի եւ Արցախի սահմանագիծն է։ Պատկերացրինք, դուք տեսել եք դրա օգտագործում Հայաստանի իշխանությունների կողմից։ Լավ, գնացինք առաջ։ Հիմա եթե քո դաշնակիցը, նաեւ լինելով միջնորդ, որևէ ուղիղ միջամտության հնարավորություն չուներ, չհաշված, եթե դու այդ հակահաբեկչականը օգտագործեիր, հա, տարածքում, որը Ադրբեջանի եւ Ղարաբաղի շփման գիծնական սահմանն է, ուրեմն Ադրբեջանը 4-րդ թե 5-րդ օրը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի նկատմամբ անում է գործողություններ։ Ուրեմն այդ գործողությունների ժամանակ դու ունես հնարավորություն։ Հնարավորությունը առաջին՝ միացնելու, մեկնարկելու մեխանիզմը հայ-ռուսական մեծ պայմանագրի, գործողության հնարավորություն երկրորդ՝ միացնելու մեխանիզմը, իսկ այնտեղ էլ մեխանիզմը տարբեր դրսևորումներ ունի հապկի։ Դե երկուսն էլ արվեց, պարոն Բեկյան, հետագայում արվեց ու մեր։ Պասեք, Նարեկ ջան, ուրեմն ես այդ հետագան առաջի հայացքից ես թվում ա երկու բառ։ Ուրեմն երրորդ, չորրորդ օրը ստեղծած այդ հնարավորությունը չակերտավոր, երբ որ օգտագործում ես 33-րդ օրը, 44 օրյայի պատերազմ, լավ։ Իդեպ օգտագործում ես երկչոտ, կիսանորմալ, ոչ հստակ հայ-ռուսականովը չես օգտագործում, իդեպ հապկովն ես օգտագործում, հա։ Հիմա ես հարց եմ տալիս, մի հատ եկեք փորձեք այդ երկու բառի արանքը հետագայում արվեցին տեղավորել 3-ից 33-րդ օր մեր զոհված տղաների քանակը, կործրած տարածքների քանակը։ Դա սարսափելի էր։ Դե հիմա որ կսկսենք այնտեղ հոկտեմբերին հնարավորություն ձեռքանգնեցնելու, մենք հիմա պատկերացնում ենք ինչ է նշանակում 3-ի և 33-ի տարբերություն։ Իդեպ տակը թողող, տակը թողող բազմաթիվ հարցեր, որոնց հենց ժամանակը կգա, քննությունը կանդրադառնա եւ այլը, ինչի ոչ հակա հայ-ռուսականով այլ հապկով։ Տակը թողող հենց հարց։ Էս էլ անցնենք, Նարեկ ջան, էս էլ անցնենք, մեծ ցավով, ամեն ինչով էս էլ անցնենք։ Ուրեմն Ֆրանսիայում պատերազմի առաջի 10 օրվա կտրվածքով արդեն հանրային կարծիքը, դրա մեջ դրած բոլոր ինստիտուտները, այդ թվում պետական, երում էր վիճակը կապված նրա հետ, որ եթե դու կիրառեիր միջազգային մինչև այդ մատուցած քոն կարելի մոտեցումը, որ Ադրբեջանի ռազմական արկածախնդրության պարագայում այսքան օրվա կտրվածքից հետո Հայաստանը կարա ճանաչի Արցախի անկախությունը, դու դրանից հետո կարելի շատ լուրջ բանակցային գործընթաց ունենալ այդ հարցի վերաբերյալ հնարավոր արդյունքով ֆրանսիական կողմի հետ։ Դուք սրա որևէ դրսևորում տեսել եք, ելևէջ տեսել եք։ Հիմա ես ձեզ հարց եմ տալիս, լավ, այս շարքը շատ կշարունակեր, մեր եմ ասում, մեր եթերային ժամանակը չի երիկի։ Այս ամեն ինչը կարելի է, ուրեմն, ձևակերպել պատահականությունների շարք դնել անվանումը։ Այս ամեն ինչը կարելի է ձևակերպել ու սրա տակ մենակ դնել ոչ պրոֆեսիոնալիզմ կամ ամփորձություն։ Մի քիչ շատ չի այդ ամեն ինչի համար։ Եվ վերջապես գալիս ենք դրվագին, որը արդեն 44 օրյայից պայմանական ասած ահագին անցած է։ Ադրբեջանական զինուժը առանց որևէ խոչընդոտի քո տարածքով առաջ է շարժվում։ Հարց չի առաջանում ո՞նց։
Բայց երբ որ ինքը ինչ որտեղ գալիս է, վերջը կանգնում է, ինչ որ հովիվներ են միջամտում, բա եւ այլն։ Մուրադը վեն ուղարկում, հիշեք, կանգնացնելու եւ այլն։ Բան առաջանում է ասենց շատ լուրջ ուրճացրած հայկական մուննաթ, ուր է Ռուսաստանն ու հապկը։ Բայց հարց կարելի է, բա դու ուր ես։ Քո տարածքով, այո, քո տարածք մխրճված գալիս է։ Դու քո տարածքը պաշտպանել ես, ակնկալում ես, որ դաշնակիցներն են գան պաշտպանելու, թե դու սա դիտարկել ես որպես առիթ, ասելու ես դաշնակից չունեմ։ Տարբեր հարցեր են, չէ՞։ Նորից եմ կրկնում, ասածս ոչ մի օրինակ Ռուսաստանի քայլերը չի արդարացնում, ոչ մի օրինակը Ադրբեջանի արած ռազմական եւ քաղաքական հանցագործությունները չի արդարացնում, բայց լավ եկեք մի հատ այդ ճշմարտությանը բոլոր կողմերից նայենք, չէ՞։ Ո՞նց ես եկել հասել այն վիճակին, որ ձեր ասած դու մնացել ես մենակ։ Եվ այդ իրավիճակը, եթե անգամ դա տենց անվանենք, դա դատավճիռ է, թե աշխատելու ու չաշխատելու արդյունքա ու խնդիր։ Ստերս է շատ պարզ բան նորից գալով ձեր հարցին։ Որևէ նոր իշխանություն ոչ թե գալու է ավելի կարծր դիրքորոշումներով, այլ գալու է աշխատելու։ Պարոն Մեքենյան, մեր եթերային ժամանակը կամաց-կամաց մոտենում է ավարտին։ Հա, չէ, չէ, բայց վերջում ուղղակի սեպտեմբերի 2-ն է, գիտեմ որ հարցս հիմա որ տամ էլի հսկայական բանի հնարավորություն է տալու այսպես քննարկման, բայց այնուամենայնիվ սեպտեմբեր 2-ն Արցախի անկախության օրն է, առաջին տարին հանրապետության օրն է, Արցախի հանրապետության անկախության օրն է, առաջին տարին մենք վերջի 30 տարվա ընթացքում տոնելու ենք, այսպես կամ նշելու ենք, կամ չգիտեմ, մի խոսքով այդ օրնա լինելու առանց Արցախի կամ առանց Արցախահայության Արցախում գտնվելու, հա, այսպես ասեմ, առանց սուբյեկտայինության։ Հիմա կա այսպես ցանկություն այցելել Արցախի ներկայացություն, այնտեղ սիմվոլիկ եւ այլ երաբլուր բան։ Վախ ունեք, որ այս ամբողջ գործընթացները այդ պատմական հայրենիք եզրույթին են բերելու, էլի։ Իսկ ոնց է, որ, չգիտեմ, գնում բան, չեմ, հին Բայազատ ռեստորան, այսին Մալացիա, այսին հասկացած էր հարցը, հասկացա ինքը շատ էլի խորքային բաներ ունի, բայց քանի որ նաև նշեցիք ժամանակի խնդրեմ, եկեք մի փոքր բանաձևած պատասխանեմ, հա։ Ուրեմն առնվազն այստեղ կա 3 հարցություն։ Ուրեմն հարցություն առաջին, ինքը կդառնա ձեր ասած պատմական հայրենիքի էլեմենտ, եթե մեր վերաբերմունքն է այդպիսին։ Եթե մեր վերաբերմունքը այդպիսին չի, եւ եթե մենք պատրաստ ենք դրա հետ կապված ջանքեր դնելու, ինքը չի դառնա այդպիսին։ Այսինքն ասել, որ օբյեկտիվորեն բոլոր հնարավոր ճանապարհները դռները արդեն փակված են եւ ինքը ուզի չուզի նա պիտի դառնա, այդպես չի։ Որևէ կերպ այդպես չի։ Եթե մենք չաշխատենք, ինքը ունի միտում այդպեսին դառնալու, կարողացա բանաձևը։ Այո։ Երկրորդ խնդիրը, որը վերաբերվում է իշխանություններ եւ օրակարգ։ Դա Հայաստանը կունենա նորմալ իշխանություններ, նորմալ օրակարգով, բոլոր հնարավոր շանսերը, ոչ թե տոկոսով կավելանան, կբազմապատկվեն պատիկներով։ Բայց միևնույնն է, ամենակարևորը այս պարագայում մյուս երկու գործոնն է։ Մեր Արցախի քույրերը եւ եղբայրները, որ իրենք իրենց կամային բոլոր պատկերացումներում, անկալումներում չշրջեն այդ օրակարգը վերադարձի։ Առաջինը հենց իրենք։ Եվ երկրորդ կարևորագույն գործոնը, համայն հայությունը, ոչ միայն մենակ Արցախը հայերը, չշրջեն այդ օրակարգը։ Եթե մենք այս 4 գործոնները ունենք, ի՞նչ եք ուզում անունը դնեք։ Ժամանակը, աշխարհակաղակական զարգացումները, կամքը, աշխատանքը արդյունք չեն կարա չտան։ Եթե մենք կշրջենք, մենք կգնանք ձեր ասած, ինչ որ ասում եմ, դրա միտումը առկա է, այդ ասած իրավիճակը։ Պատմական հայրենիքի։ Պարոն Մեքենյան, շնորհակալ եմ շատ։ Ես եմ շնորհակալ։ Հրավերս ընդունելու, բավական հետաքրքիր կոնցեպտուալ զրույցի համար, հիշեցնեմ, որ իմ հյուրն էր Հայացք վերլուծական կենտրոնի խորհրդի ղեկավար, նախագահ, վերլուծաբան Կարեն Բեկարյանը։ Լավ եղեք։